Երևան զվարթնոց օդանավակայան ուղևորափոխադրումները կանոնակարգելու վերաբերյալ վարչապետի հանձնարարականի համաձայն տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը կազմակերպել է փորձնական երթուղի։ Էլիտվաս ընկերությունն է ցանկություն հայտնել մասնակցել փորձնական ծրագրին։ Նախարարի խոսնակ Անահիտ Առաքելյանը Շաբաթ.am-ի հետ զրույցում ասաց, որ փորձնական շրջանից հետո հայտարարվելու է մրցույթ ուղևորափոխադրման համար։ Միջդեռ Էլիտվաս ընկերության հիմնադիր տնօրեն Գուրգեն Նիկողոսյանն ասում է, որ իրենք են աշխատելու։ Փորձնական շրջան ինչքան է տևելու դուք տեղյակ եք։ Չեմ կարող ասեմ, փորձնական չէ, արդեն պետք է աշխատենք, ի՞նչ փորձնական։ Բայց ասացին, որ հայտարարվելու է մրցույթ։ Արագ այդ մրցույթը մի 2 ամիս է տևելու, միջև մրցույթ հայտարարեն, շահող ճանաչվի, 2 ամիս մոտավորապես տևելու է։ Հիմա 2 ամիս էլ չեն նստելու սպասերին, էլ է։ Գինը փոխվելու է այդ ընթացքում դուք տեղյակ եք։ Չեմ կարող ասեմ, ես չեմ կարող պատասխանել։ Որ ավտոբուսները փոխվեն ընթացքում։ Եթե փոխվեն, ավելի լավերն են լինելու։ Երթուղուց օգտվող գինը ողջունում է այս ծրագիրն ու ասում, որ գինը բավականին մատչելի է եւ իրեն հարմար, քանի որ գիտի թե կոնկրետ որ ժամերին է շարժվելու ավտոբուսը։ Շատ հարմարավետ է, ինձ դուր է գալիս։ Գնային առումով 300 դրամ արժե այստեղից, ու զվարթնոց օդանավական մատչելի է ձեզ։ Շատ մատչելի է, համեմատած ուրիշ տեսակի տրանսպորտների, եւ տեղն է հարմար եւ այն բանը, որ մենք գիտենք, որ ժամը 1 է գալիս, եւ ես իմ ժամանակը հաշվի առում եմ, հաշվի առնելով, թե երբ եմ ես դիմավորելու եւ այնտեղ ինքնաթիռը երբ է իջնելու։ Դե տաքսին արժի 3000, իսկ սա 1.0 պակաս է։ Գրեթե դատարկ ավտոբուսով 13:00-ին շարժվում ենք դեպի Զվարթնոց օդանավակայան։ Ճանապարհին վարորդը տեղեկացնում է կանգառների մասին։ Պրոսպեկտի շուկա, փակ շուկա, Կիլիկիայի ավտոկայան, Արգավանդի խաչմերուկ ու այլն։ 20 րոպեից արդեն օդանավակայանում ենք, վարորդը լրագրողից եւ օպերատորից գումար չի վերցնում, ասում է՝ մեզ համար արդեն վճարել են։ Հայտնի չէ, թե փորձնական շրջանը որքան է տևելու, սակայն վարորդները վստահ են, ծրագիրն աշխատելու է։